առաջինը քանի գնաց, երբ որ կորուպցիան խորացավ, հավասար ռեֆրակցային պայմանները վատացան, ուստերը գեներացվեց, իրեն արկադրած եւ արկադրված եղան ոչ թե զարգալ ինտելեկտին, այլ այլ ճանապարհների իրենց գոյությունը պայման։ Այսինքն ինքը միջավայրը սպանեց իրենց մոտիվացիան ինտելեկտուալ ճանապարհով գնալու։ Արդյունակ աշխատուշ, հետաքրքրված չէ բայց ներդուներ արտակազմի տրեյլերի հարցում։ Եվ այն լավագույն դեպքում մոդեռնիզացիան հոսքագիծը ու իրենց կարծիքով միայն իբրև դրա հերիքը ու շատ արտադրեն, բայց դա բավարար չի, որտեղ շատ արտադրելու էֆեկտիվ դեր համար նաև պետք է ստեղծել լավ ինժեներական լուծումներ, չէ՞ ներքին հասարակական կազմակերպումը, աշխատուժի ինժեներական մտածելակերպը, աշխատուժի տեղեկատիրական հատկանիշները, գործիքները, աշխատանքի համապատասխանությունը, որպես արտադրողական կարևոր դեպք, հաջորդ ասեմ, թե հումքի ճիշտ օգտագործումը, նախագծումը, լոգիստիկան, սերտիֆիկացումը եւ այլ եւ այլ։ Եվ մտածելակերպը հարգելու ներդրումներ դուրս գործենք։ Օրինակ հիմա Շվեյցարիայից ես գործընկերներ ունեմ, այսօր մեկին Ֆրանսիայից էր նաև մեկին մեջ, դա Օրոգյան հետ հանդիպեցինք, տարածքային զարգացման նախարարի հետ։ Ասում է շվեյցարացիների ֆորում կարող եք մենք աշխատանք, ասում ես էլ մտքից վախենում եմ։ Ասում եմ շվեյցարական ակտիվիստները ինքան մոդեռն են, որ հայկական ո՞ր ընկերության հետ գործընկեր սակայն ես պետք է լուրջ մտածեմ, որովհետև մենք չենք կարող միանգամից այդպես ռուսացել պաստոր կարող էլի կողմ հարաբերություններ ստեղծեն, չմանալով ունենք ինչ են ստեղծում, որովհետև տեսեք Շվեյցարիան ունիկալ երկիր այդ առումով, ուրեմն բոլոր հարկեր իրար գումարած Շվեյցարիան պաստոր մոտ 90%, այսինքն շահույթ հավաքավորված արժեքի հարկ եկամտային, որ իրար ստենեք ուղղակի գումարեք զուգացած պրեմիցի մոդելով, մոտ 90%-ը կարող է հարկեր բայց ինչպես այո, բայց քանի որ իրանք շատ մոդեռն են, այն 10%-ը շնորհ ենք փողեր աշխատում, ու այնքան իրանք հարուստ են, ու այնքան հզոր էկոնոմիկա ունի Շվեյցարիա, որ ասես դի չեն աշխատում ժողովրդական 30-ականներ։ Մին ասեմ դա։ Իսկ մեր մոտ, տեսեք, ավելացված արժեքի դաշտում աշխատող ընկերությունների դեպքում 70-75%-ից ավել չի անցնում այդ գումարը։ Տեսեք ինչքան մենք տարբերություն ունենք իր առողջության։ Փոքր բիզնեսի առողջ շինարարության հարկով աշխատում 55%-ի շուրջն է։ 75% հարկերն են մեզ մոտ մինչև հաս։ Որ գումար է։ Չէ, ասեմ 20% ավելացած արժեք, 20% շահույթ արժեք, թե՞ լավ։ 40%։ Եթե այն գումարը սակի 20% միջինա եկամտային հարկ, ասեմ, ակցիզը եւ այլ բաներ, սա սիմվոլիկ։ Հա։ Այդ քո բոլոր հարկերը 75%-ից չի անցնում։ Շվեյցարիա 90%։ Հա։ Փոքր բիզնեսի առողջ Հայաստան 25%-ի շուրջն է։ Այսինքն մենք ունենք հասկական առողջություններ հարկային դայ բերի տեսանկյունից, բայց ինչ չեն կարող։ Մենք չենք ուղղի իրացնում այդ ռեսուրսը, որովհետև ճարտարապետը մոդել չէ, մենեջմենտը մոդել չի, աշխատուժը մոդել չի։ Եվ այդ նախագծումները նաև, որ մենք որոշ ճարտարապետներով օրինակ բան անում ենք, մենք ասենք փոխում ենք այդ փոխհատուական մարմինների ծառայությունները դերաբանել ISO ստանդարտը ներդրել մանկական աշխատանքի համտամից հարկավոր ժամանակով։ Եթե խորհրդային ժամանակներում կային աշխատության ինստիտուտներ կամ գործարանների պլաներով կաների ինստիտուտներ էին խորհրդային անում, հիմա ինքը տերը իր որոշում նախագծել ոնց կարծի ինչ անի, ու շատ տերում են ունենում, որ 3 անգամ իմ առաջ քանդել են տալիս, որտեղ ինքը սխալ է կարծել։ Օրինակ ասեմ ծննդի արտադրության ոլորտը, արտադրամասը կա միանգամից մեջից ուղի բացված դեպի զուգարան դուր, որոշում արգելված, ինքը պետք է պատրաստվի նա վերա միջանկա սենյակ, ինքը պետք է փոշի դերանի դրանց սենյակով զուգարան գայթնոյց մանդերը հարկնի մտնի նոր դրանա, ոնց որ էլեկտրոնիկայի որոնքը դիգենի երմանազը կամ ասում թե այդ լուծույթները բանի հատակին գցող այդ մանդեր կողրիկների վրա, որ ոտքերը մաքրի կամ լավանդանում ասում դիգենիայի վրա կամ հագուստը մազերը եւ այլն եւ այլն, այսինքն այս կուլտուրաները որ չլինեն չեն տիրապետում եւ նաեւ լավ չեն անցնում, վերման դրան որ այսօր մեր մոտ այդ դիֆիցիտը լուրջ կա։ Ես չեմ հասկանում, թե ասենք ինչու մենք այս բանը չենք նայ ձեր այդ ավելի ուժեղացնում են, դեռ ես մտածենք, որ այդ ընկերությունը, որոնք որ բիզնեսը կամ մարքեթինգը ուզում են մոդեռնիզացնել կամ բիզնես պլանները ներկայացնել վարկանորման, ասենք այդտեղ անպայման այդ կոմպոնենտը ինչ որ կերպ պետք է ներառվի, մտածենք ինչ մոդել ստեղծենք, որ ինժիներինգի մոդելը մեջ լինի եւ ինքը հասկանա դրա օգուտը, որ թե դուք մի քիչ վճարի դրա համար ճիշտ ինժիներինգ արվի, ճիշտ նախագծում արվի, բայց իմանա, որ հետո նորից չի քանդելու, ժամանակ չի ծասելու եւ այլն եւ այլն։ Բայց դրան
Բացարձակապես գիտելիքներ համերգ չունեն, թե որ արտադրության մեջ ինչ նյութերով պետք է պատերը հակակ կամ ինչը լինի։ Ուզում եմ ասել, որ արտադրության տեսանկյունից էլի բավականին բողոքներ կան, որ դեպքերում ինչ պետք է լինի։ Դա էլ ինքը է ասում, թե ինչ պետք է լինի։ Ու արտադրություն վերևից ինչ բաներ ասես, թափում ինչ գիտես, մուկ անդրում։ Վերջից էլ մենք շատում երբ որ այդ համակարգերը օգնում ենք, այս խողովակ արտադրամասով վրացում է, ինքը քրտնում է, վրան կաթիներ դնում։ Այդ կաթիները պետք է թափվեր, թափվեր ոսկագծի վրա, չէ՞։ Մենք առաջարկեցինք, որ քիսա, այսպես բան, այդ խողովակը, որ կտրես այս ձևով, քիսա բանս է տածած կլինա, որի ժողովրդին է, ժողովրդից։ Դրսի դրա մեջ դառնա, ասենք, կան։ Գիտես, ասենք, բաց բանպես չէ կարելի փայտի կտորները, բանը պետք է լինի համապատյո փակ կամ այլ տիպի բան, օրինակ, կամ ասենք, պատերի յութը ինչը լինի կամ հակակողմնա թեկություն, որ տրենարներ ունենա, անցքեր, որ միջադեպ դուրս չի գա կրտողներ։ Եվ այլ եւ այլ, եթե ձեր ասենք թե կրթության մեջ այդ նայել այդ մասերը դու լավացնեք, իսկ նոր այս տեսանկյունից հեռանկարքը լավ համապատասխան։ Ոչ միայն նախագծում, այլ նաև ճիշտ նյութերով, ճիշտ պահանջներով խանգարում։ Այսինքն կոնստրուկտորական մասը մեջ է նախագծում։ Եվ ազնագազմի նաև ուսուցման տեսանկյունից։ Տեսեք, խորհրդային ժամանակներում հեշտ է, որտեղ կային այդպես հատուկ ինստիտուտներ, որոնք նախագծում էին եւ գործանները կառուցում էին այդ ինստիտուտների նախագծած ֆորմատը եւ դրան բավականին ճիշտ կառավարում էին խորհրդային ժամանակներում միջազգային ստանդարտներով, ճիշտ ես հենց մենակ էլեկտրոնիկ այդ մարքս էներգիայով են ճիշտ իշխան ասենք հաստատ այդ բոլորը լավ անում։ Եսի քսա շուտեն ԵԳՍԿ-ի Երևանսկի գործարանին սերվի պրոյեկտնի ինստիտուտը այսպես չի նայում են անում։ Նախորդես իրավ դա այդպես է, որ լավ պոտենցիալ դեր հայ հայ նախագծի ինստիտուտը հայ հայ նախագծի ունի եւ այն կարող ֆիզիոլոգիա դրա տրադիցիաների ֆոնը, բայց ասեմ դուք դեր ինժեներներով աղոթք ունի շատալ ասեմ կապեր կարի աշխատիցը, ընդ որում նաեւ փոքր ծառայողների բաների մեջ եւ այլն։ Հնա ես մի միտք է դախքի վարչապետին ասել Ուլիկ Աբրամյանին, հիմա կարող կարաբերյան ասել է, բայց ընթացք ստանա։ Այս ժամանակ երբ որ մի փոքր խոզարկություն դրած թե թուրքականների բաները փոխանի տեղական արտադրանքով Թուրքիայից չբերեն, Էկոնոմիկայի նախարարին ուսումնասիրել ու նման բարձր էր, որ Թուրքիայից մենք ներմուծում ենք 1600 տեսակի ապրանքներ, պատկերացնում եք։ Եվ իրենք հաշվարկել են, որ մոտավորապես 50 ապրանքներ կարելի արտադրել Հայաստանի առիթով։ Իհարկե դա քանի ճիշտ չէ, որտեղ այդ տղաները ովքեր աշխատում են վարչություններում, արտաբերական փորձ ունեն ցավոսանի։ Բայց ես ուրիշ առաջարկացի, ես վարչապետին հորկական դիմեցի, ա դուր եկա, ասես դու առաջարկելը չհասցրեց ինձ, այն դու փոխվեց։ Ասում էին, օրինակ ասում եմ, դենտարկը վերցնակ են թուրքական կոպիտալը դուխով կա, պրիմիտիվ որ առնել կարելի գույնի մեր։ Ասում եմ 2500 դոլար կարելի է վճարել որևէ մի կոնստրուկտորական կամ նախագծային ինժեներական կենտրոնների ստեղծում են դոկումենտացիա։ Դու դրա սեփականատերն ես, ու այդ դոկումենտացիան դու տալիս ես մի քանի համայնքներում, այս առնվել դա տարածվում դուխով։ Օրինակ հազարատ որ մի ֆիրմա արտադրի կամ 500 դեկը մի համակարգը որտեղ 20 աշխատատեղ ամենտեղում ստեղծես, բայց այդ թուրքականը չգերես, այլ ոչ թե դժվարություն չկա, չէ՞, պրիմիտիվ բաներ կամ ասենք այլ ապահովաներ, եւ ասում դուք ասում եք դոկումենտացիա ստեղծեք ու դուք եւ այդ տեղը որպես պետություն տվեք ու արտադրուստները դու մասնավոր սեկտորը դնի, որտեղ մասնավոր սեկտորը միջակայքի չի աճակը գրագետ է տալու շարժվեցի ու օպտիալ օրինակը փորձական օրինակը նմուշը ստանա ստուգի որ բարեց ստաց։ Հիմա ես կոնցեպտուալ կարելի է ասել ներողություն շատ բաներ նա իհարկե ռեգուլատորներ կան, որոնք օրինակ ասում են իթո տեկել են, ասում են վերջնակ նախին ավիացիայի բանն աշխատած սոցիալական հանրամարտերի, ասում են օրինակ վերցնենք վերելակների դիմիկա իրավիճակը որ կա, չէ՞, Թուրքիայից որոնք շատ վտանգային վիճակում են, չէ՞, բնականաբար smart սիստեմաներ ունենք, որ ինքը եթե ասենք թե հանգարց կանգնեց, ինքը ոնց կարողանա իրան տեղափոխի կամ միջազգանշաններ տա, կամ ասենք թե եթե ճոպանը կտրվեց, ինքը արգելակման ինչ համակարգ ավտոմատ աշխատի, որ իրան պահի, կամ այլ բաներ, որոնք որ եղածի վրա կարելի է դնել, բայց նրանք տեսեք խնդիրներ են ժողովրդական, բայց եթե քիչ ասենք շատ-շատ բաներ կարելի է, ուղղակի մեր մոտ մի պրոբլեմ կա, որ մենք դեռ չենք կարող հաղթահարել, այն է, որ պետական գրոնների համակարգի հիմա իհարկե փոխվում է, թե նոր մոդելը շուտով դե
չի խթանում պետական, ես հենա վերջերս եմ վարչապետի որ հանդիպել է, ասում են տեղական արտադրությունը, որ սկսում է զրոից, ինչ որ մի փուլում, համապատասխան արտադրանքը լավագույնը թանկ լինի, որտեղ եթե դեռ չի հասել պիկին ռեալիզացիայի ծավալների, քաղաքական արտադրանքի եւ ազերբայժանական մաչի արտադրական պրոցեսներն են։ Ասում եմ, թեկուզ մի քիչ թանկ համաձայնենք պետական գնդերով առնեն, բայց որ խթանենք եղավ։ Ինքը հակադրվեց եւ ճիշտ հակադրվեց, այլ ասում եմ, բայց ասում եմ ինչ որ մեկը կարող ասի, ես բանը այսքան գնով կայլա ձեր կրել, ու ինչ ենք թանկ առնում, ասում եմ, չէ՞ որ դաշվել, որ նաեւ ուրիշ սպառող կա, քաղաքացի կամ այլ եւ այլն։ Եվ այդ առումով այդ խնդիրը մենք ունենք, բայց մյուս կողմից էլ ես այդ բանը PDC-ի մոդելի օրինակներով մենք էլ ապրանքի կենսացիկլի մոդելը որպես ծանոթ բաներ ասենք, դիտում ենք ուզում զարգացնել, որ արտադրանքի առաջին փուլը ինքը մղում է դեպի շուկա, չէ՞, ինքը ծասեր է կատարում, PR-ը անում, մարքեթինգ, մասնակցում է շոուների, դրամաների, եւ ապա իր եկամուտները այո, բացակ, հետո գալիս է մտնում է զարգացման փուլը, որը դեռ էլի հիսո չափով էլի կարող է կամտաբերել հիսո չափով, միջին հասունության ռեժիմն է գալ, հետո արդեն անկում է, չէ՞։ Հիմա այս առաջի երկու փուլը նաեւ, եթե պետությունը չի օգնի, բանկերը որ բարք են տրամադրում, իրենք տրամադրում են միած միջնացված փոխոսը, որը ավելի շատ հարմար է այս հասունության շրջանին, քան թե շրջան, այսինքն բանկերը ոչ մի չի հասկանա, որ շրջան դա կապիտալ ծախսեց, վերադարձության խնդիր կա, ու նաև ժամկետին է, բանկերից ի՞նչ ժամկետով են տալի բանկերը, հիմնականում 3 տարի, և ո՞ր բիզնեսը զրոյից 3 տարով հասնի հասունության ռեժիմի, ամենը ոչ մեկ, այսինքն մենք տնտեսական մոդելներ առնելով բացարձակապես տնտեսական ուղղություն չենք ընդունում անգրադի ձևով։ Եվ վերջի բանը, որ ես նաև բանը համբարանի հետ իսկել եմ, որ իսկ 60-ը ներել, ասենք որ վերջացնեմ ձեր հարցերին, որ ասում եմ, դա